Ուժեղ հայեր, այո։ Ժողովուրդ ջան, մեր հաղթարշավը մեկնարկել է։ Հաղթարշավի ավարտական կետին հասնելու ենք միասին, բոլորով։ Ժողովուրդ ջան, դուք գիտեք, որ Հայաստանի ամենակարևոր հարցը մեր հասարակության բարեկեցությունն է։ Բարեկեցություն, որը ապահովելու է Սամվել Կարապետյանը։ Սամվել վարչապետ։ Սամվել վարչապետ։ Ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան նոր, մի սիրտ, միաձայն, մի հորիզոն։ Ժողովուրդ ջան, Ուժեղ Հայաստան, քեզնով ենք հզոր։ Ժողովուրդ ջան, Սամվել Կարապետյանը 10 ամիս է կալանքի տակ է։ 10 ամիս տնային կալանքի պայմաններում մենք կարողացանք ունենալ այսօրվա հանրահավաքը։ Բայց Սամվել Կարապետյանի տնային կալանքը, որը վախերի արդյունք է, թույլ չի տալիս, որ ինքը դուրս գա ձեզ մոտ։ Բայց ժողովուրդ ջան, դուք այսօր ցույց տվեցիք, որ դուք ուժեղ եք, որ մենք ուժեղ ենք, որ փոփոխությունները գալիս են։ Փոփոխություն։ Ու կայուն է քո Փոփոխություն։ Մի սիրտ, միաձայն, մի հորիզոն։ Ժողովուրդ ջան, մենք գալիս ենք ձեզ մոտ, պարոն Կարապետյանին էլ ասենք ցտեսություն։ Արթուն է, հայերին կանչում է, հայկական ոգին։ Գնացինք Աստծով։